աշխատանք եմ ընդունել սպա կենտրոնում որպես բուժքույր։ Գերոջն էր զանգել։ Ընկերոջն են հիվանդանոց տարել։ Որ ընկերոջը։ Դավիթ։ Եթե հանկարծ զգամ, որ աղջիկս իրան քո կողքին վատ է զգում, ցավոք ստիպված կլինեմ մոռանալ շատ բաներ։ Գիտեմ ինձանից արագ ես վազում, խնդրում եմ սպասի խոսեմ։ Հաշվի առնելով քո վատ վարքը և այն, որ դու վատ ես ազդում երեխաների վրա, մենք որոշել ենք քեզ տեղափոխել մի այլ մանկատուն։ Չէ, ես իմ աղբորը չեմ կարող մենակ թողնել։